Kazanç Şişyanı, bu Nuri Rekir Sivriz. Ye, çabuk sütü, hazif bütü kayanlar, ye, ıntanikov, zoyalap yagarşarjı, ir, dikin araksi, anlıman diknoç, ait, hıraşşali yerku yerajişleri ıntanik, aitpız, yes nırans gidem usunlaranit, ikrem nırans usanlı. Այստեղ շատ են ինկաբերի, իսկապես, ինքան անոններ կան, ընգերներ, դեպքեր, օգնության զարմանալի արդայությունները, են օգնությունը հասնելու, օգնության հասնելու են բոլոր միջոցները, որ ես ստեղով եմ ունեցել, ստեղից եմ ունեցել մարդկանցից, դրանք եթե նույնիսկ մեկ մարդու պատմեմ կհնչի իբրև տարօրինակ սենտիմենտալ մի պատմություն, բայց ուրմնաստ է դրանք բարձրացնել, անկարելի է դրանք բարձրացնել, բայց դրանք եղել են, ես խորապես շնորհակալ եմ բոլորը նրանց, ովքեր ուզեցին, որ ես այսօր այստեղ կանգնեմ 40 տարի, 50 տարի, 60 տարի առաջ։ Միայն մեկ տիկնոչ հիշեմ, ինչ էր այդ գործարանը, տրիկոտաժի գործարանում այստեղ կանայք կային այն տարիներին, շատ էր այդ, դրանք ռուս կանայք կային աշխատողներ, դրանցից մեկը դարձել էր մատուցող, կինո հայրենիքի, կինո Հայաստանի կողքին կարմի ուտելու տեղ, կինո հոկտեմբերի ներողոցը, այդ բողոցի վրա։ Մի քանի անգամ մտել եմ այդտեղ, ես այն տարիներին Բրյանիկ շատ էի սիրում, հիմա այլ եմ սիրում։ Գնել եմ մեկ գավաթ կակաո, կակաո, և մեկ էլ մի քանի Բրյանիկ, հենց որ այդ կինը մոտեցել է, ես ուզեցել եմ պնչարել, այդ կինը խիստ հայացքով, ոչ մի դրական զգացում չարտահայտող դեպքով ֆոնտացումը, կողջել է ստեղ։ Եվ դա մեկ անգամ չէ, երկու անգամ չէ, այդ ռուս կինը, զարմանալի, ինչ գիտեր, ինչու էր այդպես որոշել, շատ է այդ մարդիկ, նույնիսկ այդ այդ։ Գիտեք, դրանք անհետ չեն անցել ինձ, այսօր ես պատմում եմ, բայց դրանք ես ապրել եմ ինձ ֆիլմերի մեջ, իբրև երաշխում, լինի դա ուտոմը երկինք, լինի դա հինորեր երկը, մեր մանգության տանգոն, գիքոր, գիտեք, ես 64 թվին մտա կինո աշխար, 64 թվին, կարդ ժամանակ հետո առաջին տարիների ֆիլմերը փոքր ֆիլմեր էին, 10 րոպե։